There are very few of these young girls who are still alive. In Yerevan, Armenia, I found Maria, 104 years old. She could have been my grandma, my sweet grandma. Մաման խոսում էր քեզի, պատմում էր, այսինքն։ Չէ, ասեմ ձեզ, իրենք չէին ուզում, որ մենք շփվեինք այդ պատմության հետ։ Օրինակ, հայրիկս չէր պատմեր, բայց իրանք կպատմեին Անդրանիկի մասին, Նժդեհի մասին եւ այլն, հերոսությունների մասին, երգերը կերգեին, բայց այս մասին, որ ազգին ինչպես են ստորացրել, բաներ, այդ պատմությունները չէին պատմում։ Այդ մասը չէ։ Դուք ինչ կհիշեք Եղեռնէն, կհիշեք։ Եթե բոլորը ասեմ, 3 օրից չի պրծնի, բայց հələ այդքան էլ 90%-ը մոռացել եմ, 10%-ն եմ հիշում։ Այնքան բան եմ տեսել, շատ։ Գիշերը մենք որ կլսենք, շատ, շատ, շատ հրացանների ձայն, այնտեղ փողոցները պահակներ ունեն, սուլիչով իրար հետ կխոսեն։ Սուլիչների ձայնը կշատանա, կելանք, աման, այս ինչին տունն է, գիտենք որտեղ հարուստներ կան։ Կազմակերպված մի ավազ Դրանց կանգնել եմ, մեջերնին կանգնել եմ, դու ինչ եկար վրաս նեղանան, գնա ցատկի պառկի։ Եվ վախենում եմ, ոնց երթամ ցատկեմ պառկեմ։ Մինչև դրանք այնքան վախ, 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 գիժել եմ սանդուղքին տարան, վախ, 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 կնիկները։ Փողն ալ գնաց, սանդուղքն ալ գնաց։ Սանդուղքը շատ գեղեցիկ է եղել։ Աղջիկներն էին տանում։ Հա։ Աղջիկներին էին տանում։ Հա, աղջիկներին են տանում։ Որ պիտի բռնաբարեն կամ ինչ կանեն, կանեն։ Մեր թաղը բոլոր քերխանա արեցին։ Թաղը, բոլորի տունը քերխանա է։ Այդ մեր տունը ապրող պոռնիկը մի հատ շուն ունեցել է, այ այս բանի պես այս շունը դուռը գցել էր փողոցի։ Մինչև ես 37 թիվ եկա, ամբողջ թուրքերը լիքը ունեն, կարավանի մեջ որ գեղեցիկ կա, տանում են, ամուսնանում են։ Գիշերը քունս չի տանում, մեկ-մեկ լրիվ մանկությունս հիշում եմ, գիշերը քունս չի տանում։ Չեմ ուզում հիշեմ, բայց դե հնարավոր չէ, չեմ կարող մոռանալ։ Հնարավոր չէ, չեմ կարող մոռանալ։ Մայրս անգամ հորս տարել են, գնաց, ինձ արան որ գնացինք, տեսակ դու իմ լացել ես, հորս էլ նպատակով տարել սպանեցին։ Մանկությունից որբ եմ մեծացել։ Դե հիմա Հայաստանում տնակ Աստված երեսն ես նայ։ Լավ, հանգստացի, եղավ, եղավ, եղավ։ Բան չկա, բան չկա, բան չկա, բան չկա։